ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը Բարձրագույն դատական խորհրդի անդամի պաշտոնում թեկնածու է առաջադրել Աշոտ Հայրապետյանին։ Խմբակցության անունից թեկնածուին ներկայացնելու համար ձայնը տրվում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Ալխազ Ղազարյանին։ Տիկին Ղազարյան, մինչև 10 րոպե համեցեք։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից առաջադրված Բարձրագույն դատական խորհրդի անդամի թեկնածու Աշոտ Հայրապետյանի կենսագրությունը։ Աշոտ Սերյոժայի Հայրապետյանը ծնվել է 1973 թվականի ապրիլի 29-ին Երևան քաղաքում։ 1979-ից 89 թվականներին սովորել է Երևանի թիվ 20 Ձերժինսկու անվան միջնակարգ դպրոցում։ 1980-ից 94 թվականներին սովորել է Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետում, որն ավարտելով ստացել է իրավաբանի որակավորում։ 1998-ից 2000 թվականներին սովորել է Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի մագիստրատուրայում և ստացել է միջազգայնագետի որակավորում մագիստրոսի աստիճան։ 2010 թվականին շնորհվել է իրավաբանական գիտությունների թեկնածուի գիտական աստիճան։ 2012 թվականին շնորհվել է դոցենտի գիտական կոչում։ 2023 թվականին շնորհվել է իրավաբանական գիտությունների դոկտորի գիտական աստիճան։ 1995-ից 2000 թվականներին աշխատել են Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ներման, քաղաքացիության, պարգևների և կոչումների վարչությունում որպես առաջատար մասնագետ։ 2000-ից 2004 թվականներին աշխատել է Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսական ակադեմիայի իրավունքի հիմունքների և արդյունաբերության կառավարման ամբիոնում որպես դասախոս։ 2004-ից 2016 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության իրավաբանական ինստիտուտ ՊՈԱԿ-ի տնօրեն։ 16-ից 21 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության իրավական կրթության և վերականգնողական ծրագրերի իրականացման կենտրոն ՊՈԱԿ-ի տնօրեն։ 2021-ից 2022 թվականին եղել է ՀՀ Արդարադատության ակադեմիայի պրոռեկտոր։ 2023 թվականից մինչ օրս հանդիսանում է Եվրասիա միջազգային համալսարանի իրավագիտության ամբիոնի պրոֆեսոր։ 2024 թվականից մինչ օրս աշխատում է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում, նախ որպես հասարակագիտության ամբիոնի դասախոս, այնուհետև ռեկտորի աշխատակազմի ղեկավար, իսկ ներկայումս հանդիսանում է հասարակագիտության ամբիոնի վարիչի ժամանակավոր պաշտոնակատար։ 2023 թվականից առ այսօր հանդիսանում է Եվրոպայի խորհրդի փորձագետ։ 2005-ից 2016 թվականներին եղել է ՀՀ Արդարադատության նախարարության իրավաբանական ինստիտուտ ՊՈԱԿ-ի գիտական խորհրդի նախագահ։ 2016-ից 21 թվականներին եղել է ՀՀ Արդարադատության նախարարության իրավական գիտության և վերականգնողական ծրագրերի իրականացման կենտրոն ՊՈԱԿ-ի գիտական խորհրդի նախագահ։ 2019-ից 21 թվականներին եղել է Արդարադատություն գիտական հանդեսի գլխավոր խմբագիր։ 2012-ից 2024 թվականներին եղել է Գավառի պետական համալսարանի հումանիտար մասնագիտությունների իրավաբանական բաժնի ավարտական քննական հանձնաժողովի նախագահ։ 2016-ից 19 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության պետական կառավարման ակադեմիայի մասնագիտական խորհրդի անդամ։ 2021-ից 22 թվականներին եղել է ՀՀ Գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության, սոցիոլոգիայի և իրավունքի ինստիտուտի մասնագիտական խորհրդի անդամ, 2023 թվականից առ այսօր հանդիսանում է Հայ-ռուսական համալսարանի մասնագիտական խորհրդի անդամ։ 2024-ից 25 թվականներին եղել է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ռեկտորատի անդամ, 2025 թվականից Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի գիտական խորհրդի անդամ։ Ավելի քան 40 գիտական հոդվածների, 3 մենագրության և ուսումնական ձեռնարկի հեղինակ է։ Շնորհակալություն, սիրով կպատասխանեմ նաև ձեր հարցերին։ Հարցերի համար հերթագրում։ Հարցեր չկան, տիկին Ղազարյան, շնորհակալ եմ։ Պարոն Հայրապետյան, դուք մինչև 20 րոպե ելույթի իրավունք ունեք, բայց մինչև ընդմիջումը 13 րոպե կա, եթե կարճ է տևելու, համեցեք։ Խնդրեմ, որ չընդհատենք ուղղակի։ Ազգային ժողովի հարգելի փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, Բարձրագույն դատական խորհրդի գործառույթների իրականացման, արդարադատության արդյունավետության բարձրացման և դատական համակարգի նկատմամբ հանրային վստահության ամրապնդման համար նպատակահարմար եմ գտնում մատնանշել որոշակի քայլեր։ Բայց մինչև քայլերը ներկայացնելը, օգտագործելով առիթը, փորձեմ ներկայացնեմ ձեզ մի քանի հատ օրենսդրական փոփոխության նախագծեր, մասնավորապես Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 174 հոդվածում գտնում եմ, որ պետք է կատարել այդ փոփոխությունները, որ հոդվածը ընթերցում ենք, տեսնում ենք, որ Բարձրագույն դատական խորհրդի անդամ կարող է ընտրվել 10 տարվա աշխատանքային փորձառությամբ դատավորը, իսկ Ազգային ժողովի կողմից ընտրված կարող է լինել բարձր մասնագիտական որակներ ունեցող, 15 տարվա փորձառու աշխատանքային փորձառություն ունեցող գիտնականը կամ էլ հեղինակավոր իրավաբանը։ Գտնում եմ ստեղ այդ մատնանշումը բարձր մասնագիտական որակներ տեղին չի, քանի որ միանշանակ է, որ եւ գիտնականը եւ այլ հեղինակավոր իրավաբանը նմանատիպ որակներով օժտված են, նամանավանդ որ դատավորի նկատմամբ նմանատիպ պահանջ չկա։ Երկրորդը ավելի բովանդակային առումով փոփոխության առաջարկություններ, որպեսզի գիտնական անդամներին չսահմանափակեն աշխատանքային գործունեության ժամկետներով, հաշվի առնելով հանգամանքը, որ գիտնականները շատ դեպքերում չեն ունենում աշխատանքային, ասենք, այդ ձևակերպումներ, այլ աշխատում են որոշակի ծրագրերում, զբաղվում են գիտությամբ։ Ի դեպ, եթե մարդը աշխատում է գիտական ատենախոսության պաշտպանության վրա, դա մոտավորապես 5-ից 10 տարի է, եւ դա բնականաբար ոչ մի ձևակերպված կարող աշխատող չի լինի, զուտ կատարի իր գիտական աշխատությունների նկատմամբ աշխատանքները։ Դա համար գտնում եմ, որ անհրաժեշտ կլինի երևի ձևակերպումը լինի այսպիսին, որ կարող է ընտրվել գիտնական կամ 15 տարվա փորձառություն ունեցող հեղինակավոր իրավաբանը։ Միգուցե անհրաժեշտություն կլինի նաև դատական օրենսգրքում ձևակերպել գիտնական եզրույթի հասկացությունը, չնայած գիտական եւ գիտական գործունեության, գիտատեխնիկական գործունեության մասին օրենքում գիտնականի, գիտական հասկացության ձևակերպումը կա, բայց ստեղ իմ կարծիքով ձևակերպումը տեղին կլինի հաշվի առնելով դատական օրենսգրքի տրամաբանությունը, միգուցե նշելով, որ պետք է պարտադիր գիտնականը այն անձը, որ ունի գիտական աստիճան եւ գիտական կոչում, վերջի 10 տարիների ընթացքում ունեցի համապատասխան հոդվածների քանակություն կամ մենագրության հրապարակումներ պետք է ունենա եւ համապատասխան միջազգային հայտնի շտեմարաններում ձևակերպված լինի։ Հիմա ներկայացնեմ ձեզ այն քայլերը, որոնք ենթադրում են, որ պետք է կատարվեն։ Նախ առաջինը գտնում եմ, որ Բարձրագույն դատական խորհրդի գիտնական կամ այլ հեղինակավոր իրավաբանների եւ դատավորների միջեւ պետք է ստեղծել փոխգործակցության արդյունավետ հարթակ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Բարձրագույն դատական խորհրդի դատավոր անդամները այսպես թե այնպես իրենց աշխատանքային գործունեություն իրականացնելիս կամ դատական տարբեր միություններում անդամագրված ունենում են շփումներ դատավորների հետ եւ նրանց կայացած որոշումները եւ պատճառաբանությունը հասկանալի է դատավորների համար։ Ստեղ կարիք կա նմանատիպ կազմակերպել պարբերական հանդիպումներ գիտնական անդամների եւ դատավորների միջեւ եւ այդ հանդիպումների ժամանակ ներկայացնել նոր իրավական տեսությունները եւ մեկնաբանությունները, ստեղծել բաց կառուցողական երկխոսության հարթակ եւ քննարկել դատերավական բարեփոխումները, ինչպես նաեւ ներկայացնել դատավորներին, թե ինչ տրամաբանությամբ եւ ինչ պատճառաբանությամբ են ընդունվում Բարձրագույն դատական խորհրդի գիտնական անդամների կողմից այս եւ այն որոշումները։ Գիտական նորույթների ներկայացնելը գտնում եմ շատ կարեւոր, քանի որ դատավորները զբաղված լինելով իրենց մասնագիտական գործունեությամբ շատ դեպքերում իրենց համար հասանելի չի այդ նորույթներին ծանոթանալը։ Օրինակ, այնպիսի նորույթներ կան այս իրավունքի տրանսֆորմացիայի ժամանակաշրջանում, ինչպիսիք են թվային իրավունքների ժառանգման հարցերը, արհեստական բանականության իրավական կարգավիճակի կամ արհեստական բանականության իրավական պատասխանատվության հետ կապված հարցերը, ինչպես նաև մի նոր երևույթ, որի հայտ է եկել, օրինակ, մեզանում տարածված է, որ սանկցիա որպես բացասական երևույթ, այնինչ տեսական գրականության մեջ այսօր ակտիվորեն շրջանառվում է սանկցիան նաև որպես դրական երևույթ։ Եվս մի հարց, որ կուզենայի, մի քայլ, որ կուզենայի ես ձեզ ներկայացնեի, դա էլեկտրոնային արդարադատության զարգացման հարցերն են, մասնավորապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ այսօր կա խնդիրը, որ շատ դեպքերում դատավորները չեն հասցնում դատական ակտերի ներկայացնեն կողմերին զբաղվածության, պատճառաբանելով դա զբաղվածությամբ, գտնում եմ, որ կարելի է ներգրավել նաև արհեստական բանականությանը դատական ակտերի նախապատրաստական հարցում, օրինակ, ինչպես տարբեր երկրներում, մասնավորապես Չինաստանում իրականացվում է։ Այս դեպքում դատավորը հնարավորություն կունենա զբաղվել նաև իր ժամանակ արդյունավետ օգտագործելու, չնայած վերջնական որոշումը բնականաբար վերապահված է դատավորին, նա արհեստական բանականության կողմից առաջարկված նախագիծը կամ հիմնավորված ձևով ընդունում է կամ պատճառաբանված մերժում է, ինչպես նաև գտնում եմ, որ անհրաժեշտ կլինի այսօր ակտիվորեն քննարկում այն հարցերը, որ շատ դեպքերում դատական ակտերի ձգձգումները կապված օրինակ կողմերից ինչ-որ մեկի զբաղվածության առումով կամ ասենք եթե օրինակ քրեական դատավարությունում օրինակ եթե քննվում է մի քանի մեղադրյալով գործեր եւ մասնակիցներից մեկի փաստաբանը չի կարողանում ներկայանալ, բնականաբար էլի դատարանը հետաձգվում է կամ շատ դեպքերում ասենք վկային հայթայթելու, կներեք այդ արտահայտության համար, հայթայթելու խնդիր կա։ Գտնում եմ, որ անհրաժեշտ է ստեղծել էլեկտրոնային հարթակ, որտեղ ակտիվացնելով եւ ընդլայնելով տեսակապի օգտագործման շրջանակները, իհարկե մինչ այդ ստեղծումը անհրաժեշտ կլինի իմ կարծիքով նաև օրենսդրորեն ձևակերպել տեսակապի հասկացությունը և տեսակապի տեսակները, օրինակ մասնավորապես Ռուսաստանի Դաշնության Գերագույն դատարանը ունի նմանատիպ ձևակերպում, երկու տեսակի կապ է առանձնացրել, վեբ կոնֆերանս կապ և վեբ կոնֆերանցիա եզրույթները, որի մեկում մեկը պաշտպանված կապ է, մյուսի դեպքում արդեն ոչ պաշտպանված, և գտնում եմ, որ օրենսդրությամբ կարելի է սահմանել նաև թե որ դեպքում և որ պարագայում հնարավոր է որ տեսակապի տեսակը օգտագործելու համար։ Գտնում եմ նաև, որ անհրաժեշտ կլինի Բարձրագույն դատական խորհրդի և գիտական հատկապես կրթական հատկապես մասնագիտական ուսումնական հաստատությունների հետ կապի ամրապնդումը և ընդլայնումը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ դատավորները պատրաստվում են հենց բուհերում, անհրաժեշտություն կլինի, որպեսզի ավելի հասարակության համար ընկալելի լինի Բարձրագույն դատական խորհրդի առկայությունը և նա կատարած աշխատանքների տրամաբանությունը, նաև ավարտական աշխատանքների կամ մագիստրական թեզերի թեմաներ առաջարկելու և լավագույն աշխատանքները նաև որոշակի, ասենք, գնահատականի արժանացնել։ Այսքանն է, սիրով պատասխանեմ ձեր հարցերին։ Շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում։ Արսեն Թորոսյան։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան, հետաքրքիր էր ձեր մոտեցումները նորագույն տեխնոլոգիաները կիրառելու դատական պրակտիկայում, բայց ուզում եմ խնդրել զգույշ լինել ամեն դեպքում, որտեղ նաև արդեն արձանագրվել են դեպքեր հենց արհեստական բանականությամբ, որ ամբողջությամբ վճիռը տրվել է ԱԲ-ի կողմից և դատավորը նույնիսկ չէր կարդացել, հետագայում պարզվել է, որ ինքը պարզապես ստորագրություն է դրել։ Բայց հարցս դրան չի վերաբերում, սա իմիջիայլոց։ Ուրեմն Արդարադատության նախարարությունից տեղեկատվություն եմ հայցել ապրիլի 1-ի դրությամբ քրեակատարողական հիմնարկներում եղած անձանց վերաբերյալ և ունենք 1431 կալանավորված անձ և 1315 դատապարտված անձ, այսինքն կալանավորված անձանց թիվը մեծ է դատապարտված անձանց թվից։ Սա չհաշված 807 տնային կալանքի տակ եղած անձինք և 656 վարչական վերահսկողության տակ եղած անձինք։ Հիմա ես ուզում եմ որպես հատկապես գիտնական ձեզ հարցնել, այս հարաբերակցությունը դուք նորմալ համարում եք թե ոչ, եթե այո, ինչու, եթե ոչ, ինչու։ Ես իհարկե ձեռքից տակ ունեմ տարբեր երկրների, տենց բավական լավ արդարադատություն ունեցող երկրների թվերը, որոնց կանդրադառնամ արձագանքի ժամանակ, որպեսզի չփչացնեմ էլի ձեր պատասխանը, այսպես ասած, որտեվ կարծում եմ մենք սրանց բաների մասին պետք է խոսանք և չպետք է լռենք։ Ես ունեմ իմ սեփական կարծիքը, որ իհարկե կանդրադառնամ ելույթում, երբ որ բոլոր թեկնածուներին լսենք, բայց հիմա կխնդրեմ ձեր կարծիքը սրա վերաբերյալ ասեք, շնորհակալություն։ Պարոն Թորոսյան, ասեմ ձեզ, որ գտնում եմ չէ, այդ հարաբերակցությունը նորմալ չի, հաշվի առնելով, որ մենք պատժողական արդարադատությունից անցել ենք դեպի վերականգնողական արդարադատություն, և ստեղ առաջինը իմ կարծիքով պետք է ավելի շատ օգտագործվել այլընտրանքային խափանամիջոցներ, այլ ոչ թե կալանավորումը դառնա, ասենք, բացառիկ տեսակ ընտրության համար։ Նաև ասեմ ձեզ, որ ստեղ երևի թե պետք է մի քիչ ավելի ակտիվորեն աշխատի պրոբացիայի ծառայությունը, և նաև ստեղ գտնում եմ, որ հատկապես նաև մենք ինձ թվում է գիտական անդամներն անելիք կունենան դատավորներին հետագայում, ասենք, նմանատիպ երևույթները վերացնելու համար, դատավորների համար նախ հատկապես, ասենք, ձեր բարձրացած հարցից բացի նայել, տեսնել, թե էլ ինչ կարիքներ կան եւ վերապատրաստումների ժամանակ փորձել կարիքների գնահատման ժամանակ դատավորներին հատուկ ուշադրություն դարձնել, որ նմանատիպ մոտեցումները մի քիչ այդքան էլ տեղին չեն, հաշվի առնելով, որ իրականում եթե կալանավորած անձանց քանակը շատ է, ստեղ իմ կարծիքով նաև դատարանի մոտ, դատավորների մոտ միգուցե կա այն մոտեցումը, որ կալանավորումը որպես խափան միջոց ընտրության դեպքում կարող է ավելի նպաստել նրան, որպեսզի նախ խանգարել, այսպես ասեմ, ասենք այդ հանցավորին ինչ որ ձևով ազդել քննությանը, եւ երկրորդը, ասենք, նաև այն առումով, որ վեսնելով, որ գտնվելով ընտանիքում նա վերասոցիալականացվելու է, իսկ գտնվելով ընտանիքից դուրս նա նաև կարող է գնահատել, թե ինչից ինչ է կորցնում, եւ դա եւս իր համար ինչ որ որոշակի, ասենք, զսպողական լինի հետագայում նմանատիպ արարքներից խուսափելու կամ նմանատիպ այս արարքը, ասենք, ինքը բանալու զղջալու համար։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան։ Ես էլ ձեր խոսքի վերջին հատվածին անդրադառնալով ուզում ասեմ, դա կլիներ տեղին, եթե խոսենք արդեն ապացուցված հանցագործության փաստի մասին, որը պետք է լինի ուժի մեջ մտրած դատարանի վճռի դեպքում։ Բայց մենք խոսում ենք կալանավորման մասին, որը սովորաբար տևում է 1, 2, 3 ամիս, երբեմն երկարում է եւ այլն։ Եւ ապացուցված չի դեռ մեղքը, սա ուրիշ բանի մասին է ավելի շատ իմ կարծիքով խոսում, որ կալանքը օգտագործում է որպես հանցագործությունը ապացուցելու միջոց, ոչ թե այն իրեք հիմնական դեպքերը կրկնակի հանցագործության կանխարգելում, եթե սխալվում եմ ուղղեք, փախուստ եւ ազդեցություն վկաների կամ քննության վրա, որտեւ այլ բանի համար եթե կալանավորում ես, դա ստացվում է նույնիսկ ինչ-որ խոշտանգման մի ձև, բայց անդրադառնալով նաև հարաբերակցությանը երկու թիվ եմ ուզում բերեմ, օրինակ ԵՄ միջինը 1-3-ի է, այսինքն 1000 կալանավորին պետք է 3000 դատապարտել հասնի, Մեծ Բրիտանիայինը 1-7-ի է, Ամերիկայի Միացյալ Նահանգներինը 1-3-ի է, այսինքն մենք օրինակ միջին եվրոպական ԵՄ միջինից 3 անգամ ավելի շատ կալանավոր ունենք, որտեղ մեր մոտ 1-1-ը 1-ի է։ Շնորհակալություն։ Պարոն, ճիշտ եք ասում, պարոն Թորոսյան, ստեղ ասեցի մենք անելիք ունենք երևի թե, որովհետև ստեղ ավելի պետք է ասենք դատավորների հետ աշխատանք տավի, նրանց մասնագիտական որակները նաև բարձրացնելու համար, որպեսզի իրանք իրականում ասենք կալանավորումը դիտեն որպես բացարձակ միջոց, այլ ոչ թե ձեր մատնանշած, ասենք որ հանցագործության բացահայտման համար ինչ որ որոշակի ճնշման գործիք։ Շնորհակալ եմ։